Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է բարձրացի։ Արգենտինա Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության թեսպան Գիլերմո Գարամանյանի ելույթը։ Գրանագերդի հայկական սուրբ Սարգսի գեղեցիկ վերագառուցվի։ 24 ապրիլ Ուրուգվայում մեջ բոլոր պետական հեռուստա և ռադիոալիքները կանթարան այս թեմային։ Արևելյան Հայաստան առաջին անգամ Պաշտպանության Ավտանգության և Սթորից ցուցահանդեսին։ Փակունոր համասարան ստեղծելու պատրվագին տակ քանդեի ցեղափոխել Արցախի պետական համասարանի շենքը։ Չինաստանի մեջ ներգրավված է Երևանի պատմության թանգարանի հավաքածուն 94 բացառիկ նմուշ։ Ինչպես գիտենք, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը համաշխարհային աշխարհակագականության համար պետությունն է, որ 2029 աշխարհին գողմեն ճանաչվել են երկ միջազգային ասպարեզ կհայտնվի և ճգնաժամի մեջ կգցե հորինված աշխարհակահաղաղական կարգը։ Աշխարհի ամենահզոր երկրները պարտավորվելու են հարգել այդ ճանաչումը և թիմագրել աշխարհակահաղաղական դաշնակիցներին Թուրքիան և Բաքուն։ Հայոց ազգային շահերում սպառնախոցող այս պետությունները կբանակցեն հայանիքի թշնամիներու հետ, անոնք որոշած են իրենց գլխավոր հակառակորդ ընդդիլ Արևմտյան Հայաստանի ՓՆԻԿ ժողովրդին։ Բոլորս բարդավոր են գլալ հայկականության առաջամարտիկները և թերևս մենք վերջին հույսն ենք, որ կգրնանք իրականացնել հայրենիքին վերադարձը, որպեսզի ապագա հայրենիները վայելեն իրենց պատմական հինավուրց, ազատության, բաբենական ու հայրենի հողերը։ Ատնելու համար մենք պետք է քարոզենք դժմարդությունը, հայրականությունը և ուսուցանենք մեր հայրենակիցներուն աշխարհս փյուր հայությանը, որ մենք ունենք երկու պետություն, որոնք ճանաչված են հանրային միջազգային իրավունքով և որ այդ պետությունները տարբեր են և անկախ։ Առաջինը մեծ համայն հայության է, ճանաչված 2020 թվականին, իսկ մյուսը փոքր է, ներկայիս Հայաստանի Հանրապետությունը, որը անկախացավ 1991-ին ընդամենը 20743 կիլոմետր քառակուսի փոքրիկ հողակտերով, թողնելով աշխարհի մնացած հայերուն միայնակ։ Հզվածի շարունակությունը կնակարդարվել ստանդմիաթիվին գայք։ Արևմտյան Հայաստան Տիգրանագերդ նահանգինի մեջ արևած վիճակի մեջ գտնվող հայկական Սուրբ Սարգսի եկեղեցին վերագառուցվի, աշխատանքները նախատեսվի մեկնարկի լաս տարվա 13 հուլիս։ Եկեղեցին վերականգնման համար երկար ժամանակ ծրագրերը մշակած Սուրբ Կիրագոս եկեղեցին հիմնադրամը, որն այլ հաստատված է Թուրքիայի ուշադրաձաներու խորհրդի կողմեն։ Ծրագրին շրջանակը Թուրքիայի մշակույթի և զբոսաշրջության նախարարության կողմեն 5 միլիոն թուրքական ազգային արժույթ լիրա, ավելի քան 155,000 դոլար է հատկացված, սակայն ծրագրին ամբողջացնելու համանրաժեշտ է գտնել ևս 1 հոնորար։ Հիշեցնենք, մեկ եղեցի վնասները գրած նաև 2023-ի 06 փետրվար Արևմտյան Հայաստանի մեջ տեղի ունեցած ուժգին երկրաշարժին հետևանքով։ Ուրուգվայի ներկայացնելու պալատը միաձայն իստի ներգրել 74 պատգամավորներու 74 կողմ քվեներով ընդունած է օրենքի նախագիծը, որով 24 ապրիլ կհայտարարվի հայերու դեմ իրականացված ցեղասպանության նշանակին օր և բոլոր պետական հեռուստա և ռադիոալիքները կպարտավորվին այս վեր իրականչուր ատարի 24 ապրիլ միաժամանակ անդառնալ այս թեմային։ Պատգամավորները կարևորած են օրենքի ընդունումը մարդկության դեմ քոզված հանցագործություններու թատաբարտման, այդպիսով ատոնց կրկնությունը գանխելու և ժողովրդականությունը մերժելու տեսանկյուն են։ Նշած են ապաշելության պայմաններում Փակուն նախորդ դարի իրականացուց Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 120,000 հայերու բռնի տեղահանումը, իսկ այսօրալ կշարունակեն մշակութային ցեղասպանությունը։ Պատգամավորները ընդգծած են նաև իրենց համար պարտություն է, որ Հրուգվային առաջին է ճանչած 100 դեմ իրականացված ցեղասպանությունը, իսկ այժմ ակտարն առաջին եգին աշխարհի մեջ, որն օրենքի ուժով կպարտավորեցնե պետական բոլոր հեռուստա և ռադիոալիքների յուրաքանչյուր տարի 24 ապրիլ միաժամանակ անդառնալ թեմային։ Արևելյան Հայաստան առաջին անգամ կներկայացվի ցամաքային և ցամաքային պաշտպանության և անվտանգության Eurostory ցուցահանդեսին, որը կանցկացվի 2024-ի 17-21 հունիս Փարիզին մեջ։ Ցուցահանդեսը հյուրընկալ է ավելի քան 1800 մասնակցի, 90 երկրին, ինչպես նաև մոտ 98,000 այցելուի և մասնակեցի։ Ըստ հնարավորություն կձեռնա հայկական ասինգերությունները առաջին անգամ ներկայանալու իրենց տեխնոլոգիաներն ու լուծումները Եվրոպայի միջազգային ցուցահանդեսին մեջ բավականաչափ գնքելու նպատակով։ Ցուցահանդեսի ընթացքը ցուցադրի տեղավարին վրա Ֆրանսիա պաշտպանության և անվտանգության արդյունաբերության գազմանկերության տեղի ունենա Ֆրանս հայկական համաժողով նվիրված Արևելյան Հայաստանի գարիքներուն պաշտպանության ոլորտին մեջ և Ֆրանսիա հետ ընթացիկ համագործակցության։ Արցախի ամբողջական հանրաթափում են 2023-ի 23 նոյեմբերին Իլհամ Ալիևին հրամանակիրով ստեղծվեցավ Ղարաբաղին համալսարանը, որը պետք է գործի 2024-ի սեպտեմբերին Ստեփանակերտ քաղաքի Արցախի պետական համալսարանի շենքին մեջ։ Արցախի մշակութային ժառանգության շահի դարգում ակադեմիական հարթակը հազանգ է, որ կընթանան շնորհական աշխատանքներ, շենքի ամբողջ շագատը պատած է տախտակամածերով, հեռացված է շենքի ամբողջ երեսպատումը, որն արված է շենքի վերջին վերանորոգման ատել։ Գլխավոր ճակատին արդեն իսկ հեռացուցած է հայերեն Արցախին պետական համալսարան գրությունը, հավանական է կհեռացվի նաև քիչ ավելի ներքև գտնվող
ճանաչել ես իմաստություն եւ զխրատ իմանալ զբանս հանճարեի կրությունը։ Արցախի պետական համալսարանը հիմնադրված է 1969-ին 1973-ին ստացած ինքնուրույն ղարքավիճակ։ Նախքան Արցախի ամբողջական բռնազավթումը համալսարանն էր 5 ֆակուլտետ, 15.3000 ուսանող եւ 200 դասախոս։ Համալսարանի գրադարանում ավելի քան 100.000 գտոր քրականություն հրատարակչություն, որտեղ կհրատարակվեին գիտական տեղեկագիր, հայագիտական հանդերձ, Արցախի համալսարան պարբերականները։ Համալսարանի փակն է տեղադրված Արցախյան առաջին պատերազմը զոհված 75 ուսանողների հիշատակին կանգնեցված հուշարձանը։ Չինաստանի մեջ թանգարանների միջազգային օրը փածված է ծաղկասնորենի նոյի երկրային խորաքիրով ցուցահանդեսը, ներկայացված է Երևանի պատմության թանգարանի հավաքածուի 94 բացառիկ ցուցանմուշ, 18-20-րդ դարերու ավանդական տարածք, գոր գործածած արդեր, աստեղնագործություն, սպասք։ Ինչպես կտեղեկանանք այդ չինական գործընկերության կենտրոնի դարձած հաղորդակրութենը, փացման օրվանից ցուցահանդեսի նորականացնելու թիվը գերազանցած է 10,000-ը։ Փացման արողութենի յետք Երևանի պատմության թանգարանի փոխտնօրենը դասախոսության ներկայացած Արևմտյան Հայաստանի եւ Մայրաքաղաքին պատմությունն ու մշակույթը։ Ցուցահանդեսը կգործի մինչև 18 օգոստոս հայ-չինական մշակութային համագործակցության շղթայի մեջ առնելով կարևոր ավանդույթները։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։